Ողջունում եմ բոլոր Քրիստոսին անկեղծ սիրողներին։ Այսօր ուզում եմ կիսվեմ ձեզ հետ Քրիստոսի մարտհրեղության վերաբերյալ։ Մենք հաճախակի նայում ենք Քրիստոսին որպես մարմնավորված Աստված, ճիշտ ենք անում, որ նման հայացք ենք գցում, որովհետև նա հենց ինքը Աստված է, մարմնավորված Աստված, բայց ես այսօր ուզում եմ, որպեսզի մենք միասին նայենք նրա մարտհրեղությունը։ Ինչ ասել է մարտհրեղություն, այսինքն նրա անցած ճանապարհը, որով որ նա կարողացավ անցնել ճանապարհը որպես մարդ։ Եթե նա որպես մարդ չանցներ այդ ճանապարհը, դա որպես հաղթանակ նրան չէ շնորհվի, քանի որ որպեսի Աստված հաղթանակի, որպեսի Աստված հաղթի, պիտի գտնվի համապատասխան մի ուժ, որը պայքարի Աստծո դեմ, և որպեսի Աստված այդ պայքարում հաղթանակի, բայց նման ուժ չկա ոչ երկինքում, ոչ երկրի վրա, չկա մի այդպիսի ուժ, որը կարողանա համեմատվի Աստծո հետ, և բոլոր ուժերը ոչինչ են Աստծո առաջ, Փառքիրան հավիտյանս հավիտենից։ Այն, որ ինքը կատարեց, այն մեծ գործը կատարեց մարդ Հիսուս Քրիստոսի միջոցով, որով ինքը մարմնավորվեց երկրի վրա և այդ ճանապարհը անցավ Աստված մարդ հասկացողության մեջ։ Առաջին ուզում եմ ներկայացնեմ հետևյալը. Ինչու Սատանան որոշեց այդպես հակառակվի և հակառակ գնա, ունենալով համոզմունք, որ Աստված մեկ է և որ ուրիշ Աստված չկա բացի մեկից։ Եվ ինչն էր պատճառը, որ նա ըմբոստացավ, և ինչու էր կայանում նրա ըմբոստությունը։ Համաձայն Եսայի մրգարության 14-րդ գլխի մենք նկատում ենք, որ Սատանան հասկանում էր, որ Աստված մեկ է, և նա ուզում էր նմանվի Բարձելոյին։ Նա ընդամենը ուզում էր նմանվի Բարձելոյին։ Ինչու էր կայանում նմանությունը։ Նա տեսավ, որ Աստված քեզ և ինձ, իմ բարեկամ, ստեղծեց իր պատկերով և նմանության պես։ Մարդ Արարածը միակն էր, որին որ Աստված ստեղծեց իր պատկերով և նմանության պես։ Եվ այդ հրեշտակը որոշեց այդ տիտղոսը ինքնակոչ ձևով վերագրի իրեն։ Նա ուզում էր, որպեսի ինքը լինի նման Աստծուն, բայց դա հնարավոր չէր, որովհետև Աստված ինքն էր որոշում, թե ում հետ ինչպես վարվի։ Այնպես անելով, որպեսի մարդ բնությունը, մարդ էությունը դեգրադանա, ընկնի, անկում ապրի, կարծես թե ինքը դրանով ապահովում էր իր սեփական հաղթանակը և համոզմունքը, որ Աստված կորոշի որպեսի իրեն տա այդ տիտղոսը, նմանությունն Աստծուն։ Բայց Աստված իր որոշումը չփոխեց, և գեղեցիկ Աստված ուղարկեց իր միածին որդին Հիսուս Քրիստոսին, որը գալով երկիր մոլորակ, ինքը իրեն անվանեց ոչ ուրիս ոչինչ այլ որդի մարդո, այսինքն մարդու որդի։ Ամեն անգամ, երբ որ սքանչելի Քրիստոսը ինքը իրեն անվանում էր մարդու որդի, լոկ մի բանի պատճառով, դրանով մեծարում էր քեզ ու մեծարում էր ինձ, դրանով ինքը մեծարում էր մարդ հասկացողությունը, որ Աստված այնպես գնահատեց մարդուն, որ Աստված այնպես բարձրացրեց մարդուն և դրեց իր բոլոր ստեղծագործությունների վրա որպես իշխան և որպես պահապան, որ Աստված այդ մարդուն տվեց իր նմանությունը և պատկերը։ Եվ հիմա, եթե քեզանից և ինձանից կամ մի բան, որը որ մենք Տերոջը առջև պարտավոր ենք սիրո հողի վրա կատարել, դա վերականգնելը այն, ինչ մենք կորցրել ենք, անշուշտ այդ վերականգնման համար հարկավոր է տիտանական ուժ և Աստվածային, որը մենք չունենք, ի շնորհիվ դրա եկավ Քրիստոսը, որպեսի մեզ տա այն ընդունակությունը Սուրբ Հոգով և այն ուժը Աստծո Հոգով, որով մենք կարող ենք այդ քայլը կատարել։ Եվ ինքը, որպես մարդ, անցավ մի ուղի, և այդ ուղով ցույց տվեց, որ ցանկացած մարդ այդ ճանապարհը կարող է անցնել նույն ձևով, ոնց որ Քրիստոսը, և որպես հավատարիմ ուսուցիչ ցույց տվեց օրինակը, ասելով նմանվեք ինձ և կատարեք այն, ինչ ես կատարեցի։ Եվ Քրիստոսը այդ քայլերը կատարեց։ Հիմա նայենք
մենք Աստվածաշնչի մեջ Քրիստոսին որպես մարդ տեսնելու, թե որտեղ էր, որ նրա մարդեղությունը երևում էր, եւ ինչպես է, որ մենք պետք է նայենք ու ձևավորենք այդ հասկացողությունը մեր կյանքում, որտեղ պիտի նկատենք հենց Քրիստոսին մեր կյանքում, մեր կյանքի բոլոր բնագավառների մեջ։ Գիտեք, ամեն անգամ, երբ որ ես խոսում եմ ես մասին, իմ վրա բացարձակ ազդում է մի տեղ Աստվածաշնչից, շատ մի հզոր տեղ, որը ծածուկ մնաց երեք գիգանտներից, Պետրոսից, Հակոբոսից և Հովանեսից։ Այդ երեք գիգանտները, այդ սյուները, որոնք որ Աստծո ճշմարտության սյունն էին, որին Քրիստոսը վերցնում էր տարբեր տեղեր այլակերպության լեռան վրա, վերցնում էր Հայրոսի տուն, տարբեր տեղեր, և ամենավերջի պահին Գեցսեմոնի պարտեզում, երբ որ ինքը խիստ կարիք ուներ ընկերոջ հոգևոր, որ իրեն, այսպես հոգեբանական, այսպես ոնց որ թիկունքին կանգնի և օգնի իրեն, այդ երեքին վերցրեց, ութին թողեց ներքևում, և երեքին բարձրացրեց վերև, և ասեց, որ իրեն հետ աղոթեն Հակոբոսը, Հովանեսը և Պետրոսը։ Եվ այդ երեքին չէր բացվում այն գաղտնիքը, ինչ բացվեց սքանչելի Պողոս առաքյալին։ Դա Եբրայեցի թղթում գրվածն է, 5-րդ գլխի 7-րդ խոսքը և 8-ը, 9-ը։ Գրված է այսպես, թե նա, այսինքն Քրիստոսը, որ իր մարմնի օրերումն էր, այսինքն մարդեղացած վիճակում էր, սաստիկ գոչումով և արտասուքով, աղոտք և աղաչանք կամատության էր անոր, այսինքն Աստծուն, որը որ, այսինքն Աստված, կարող էր իրեն, այսինքն Քրիստոսին, մահվանե ազատել, և լսվեցավ իր բարեպաշտության պատճառով։ Նայեք ինչպիսի վերաբերմունք։ Նայեք, որ Աստված Քրիստոսին լսում էր ոչ թե նրա համար, որ նա նրա միածին որդին էր, միածին որդին, որը որ պիտի ունենար և ուներ ըստ հայտնության հոր հաճությունը, Աստծո հաճությունը իր վրա, նա դա չէր պատճառը, որ լսում էր նրա աղոթքը և աղաչանքը, և պատճառը միայն մի բան էր, բարեպաշտությունը, նա բարու կողմնակից էր, ինչ ասել է բարեպաշտություն, Հովանեսը ներկայացնում է, որ մի սիրեք աշխարհը և ինչ որ անոր մեջ կա, մարդու մեջ որ կա սեր մեղքի հանդեպ, դա բարեպաշտություն չէ, եթե մարդու մեջ կա ատելություն մեղքի հանդեպ, թեկուզ մարդը անկում է ապրում կյանքի մեջ և վերականգնվում, դա բարեպաշտություն է, որովհետև մարդը չի սիրում մեղքը, բայց ընկնում է մեղքի մեջ, բայց իբր մարդը սիրում է մեղքը, բայց այդ մեղքը չի գործում, դա մի ծանր իրավիճակ է, որ իրեն կանգնեցնում է դատապարտության առջև, քանի որ նա ապրում է իր մեջ, ինքը բարեպաշտ չէ, քանի որ ինքը սիրում է չարը, այսինքն մեղքը։ Հիմա Քրիստոսի մասին գրված է, որ լսվեցավ իր բարեպաշտության պատճառով, այսինքն տեսնում ենք, որ նա կարող էր նաև չլսվել։ Մենք հասկանում ենք, որ մենք էլ մարդ ենք, և մեր կյանքի մեջ կան աղոթներ, որոնք չեն լսվում, ինչու, և պատճառը հիմա մենք տեսնում ենք ինչու, 8-րդ խոսքը ասում է, թե կուզ և նա որդի էր, այսինքն Քրիստոսը, բայց այն չաշչարանքներից հնազանդություն սովորեց, ներեցեք, ներեցեք, եթե Քրիստոսը սովորում էր հնազանդություն, այսինքն հնազանդվել, արդյոք նա անհնազանդ էր, ոչ, ոչ, նա հնազանդ էր, բայց ինչ էր կատարվում այդ մարդ Հիսուս Քրիստոսի հետ, նրա մարդեղացած վիճակի, այդ բնության մեջ ինչ էր կատարվում, որ այսօր մենք մեր մեջ պետք է տեսնենք, որպեսզի ուղիղ համեմատական, ուղիղ զուգահեռական անցկացնենք մեր կյանքի հետ։ Եթե նայում ենք Պետրոս առաքյալի առաջին թվական թղթին, առաջ 4 գլուխների մեջ ուղղակի գրում է, ինչպես Քրիստոս այնպես դուք, ինչպես Քրիստոս այնպես դուք, որովհետև ինչպես Քրիստոս այնպես դուք, այսինքն օրինակ է բերում, որ մենք մեզ համեմատենք Քրիստոսի հետ, որ ինչ կատարվում էր նրա կյանքում, մեր կյանքում, ինչու էր սա ասվում, քանի որ Քրիստոսը այ հենց այդ նպատակով մարտեղացավ, որպեսզի ինչ նրա կյանքում կատարվում էր, լինի օրինակ, չափածո և չափման միավոր մեր կյանքի համար, որ մենք դրանով ենք չափվում, որ մենք նրանից ենք վերցնում այդ օրինակը և սովորում առաջ շարժվել, ուրիշ ձև, ուրիշ կերպ, ուրիշ բան, ուրիշ ճանապարհ գոյություն չունի, նա ասեց, ես եմ ճանապարհը, այսինքն ես այդ ճանապարհով պիտի գնամ, այդ ճանապարհը իմ մեջ պիտի կրկնվի, ինձանով, իմ կյանքում պիտի կրկնվի, ես պիտի ինտեգրեմ այդ ճանապարհը, նա պիտի ուղղակի իր կյանքով
Իշ կերպարով պրոյեկցվի իմ վրա։ Եթե նա քառաչափ է, ես երաչափ, նա պիտի կարողանա իր քառաչափությունը պրոյեկցի իմ երաչափության վրա, ուրիշ ձև գոյություն չունի։ Դրա համար նա մարտեղացավ, որպեսզի մենք դանկալենք։ Եբրայցի ստղթի երկրորդ գլխի մեջ գրված է, քանի որ երեխաները, որոնք ծնվում են իրենց ծնողներից, մասնակից են արյունին և մարմնին, այսինքն տեսնում ենք, որ մենք մեր ծնողների գենետիկ կրողներն ենք, մենք մասնակից ենք նրանց արյանը և մարմնին, դա օրինաչափություն է, գրված է, որ Քրիստոսը նույնպես կրեց այս ամենը, որպեսզի մեզ ազատի մահվան վտանգից, մահվան իշխանությունից, ինչ արեց Քրիստոսը, նա մարմնավորվեց, նա մարտեղացավ մի նպատակով, որպեսզի նա իրավական ու բարոյական հիմք ստանա մեր բնությանը մասնակից լինելու, ինչու, ինչն էր նպատակը, որպեսի մենք էլ, որոնք որ նրան հավատքով ընդունեցինք, իշխանություն ստանանք, նրա աստվածային բնությանը մասնակից լինելու, քանի որ նա ծնողն է, մենք ծնվողները, քանի որ նա սրբացնողն է, մենք սրբացվողները, պատճառը դա էր, որ նա մարտեղացավ, նրա գեղեցիկ մարտեղության մեջ գոյություն ուներ մեծ իրավական հիմք, աստված չի գործի ու չի կարողանա գործի անարդարացի, նրա արդարացի բոլոր որոշումները պիտի մեր կյանքում իրականանային օրինական դաշտով, անօրինական ոչինչ չկա, ասում ես դրա համար այդ իրականությունը, որ նա պիտի իր ցասումը իրականացներ, իր դատաստանը իրականացներ մեկի վրա, որը ես եմ, մեկի վրա, որը դու ես, նա այդ ամենը իրականացրեց մարտեղացած Քրիստոսի վրա, որպեսզի դու և ես ունենանք այդ մեծագույն հույսը փրկության, հավիտենական կյանքի հույսը և գնանք այդպես Աստծո մոտ, ուրախանալով ու ցնցալով ընդունենք նրա բերած թագավորությունը։ Նայում ենք Քրիստոսին և 9-րդ խոսքում Եբրայեցի ստղթի մեջ, 5-րդ գլխի, մենք նկատում ենք հետևյալը, ու երբ որ կատարյալ դարձավ բոլոր իրեն հնազանդողների համար, հավիտենական փրկության պատճառ դարձավ, այսինքն ինչպես թե, թեկուզ եւ որդի էր, բայց այն չարչարանքներից հնազանդություն սովորեց մեկ, ու երբ որ կատարյալ դարձավ, միթե նա անկատար էր, անշուշտ, երբ որ այսպես խոսում ենք, մենք նկատում ենք, որ ինչ որ բան մեր մեջ չի տեղավորում, ինչպես կարող էր Քրիստոսը ամենան լիներ անկատար կամ անհնազանդ, նա հնազանդ էր ի սկզբանե, որովհետև ի սկզբանե Աստված նրան դրեց ու համաձայնություն տվեց, եթե գործ կարակելոս թուղթը մենք ուսումնասիրում ենք, երկու անգամ այնտեղ գրված է երկնային խորհրդի մասին, որտեղ այդ խորհուրդը որոշել էր այդ զոհաբերությունը և այդ խորհրդում Քրիստոսը տվել էր իր համաձայնությունը, հիշում եք Եսայի մարգարեության 6-րդ գլուխը, որտեղ գրված է, տեսատերոջը իր աթոռի վրա նստած վեհապարությամբ և նրա քղանցքը լսել էր տաճարը, և ինքը սրֆեց սերոֆեի բերած կրակի կայծով, իշրթուին դիպչելով, և լսեց Աստծո ձայնը, ով կգնա մեզ համար, ում ուղարկենք, այդ ժամանակ Եսային գոչեց, ես կգնամ, ինձ ուղարկի, ահա ես։ Այս գողտնիկը, այս խորհուրդը վերաբերվում է Քրիստոսին, այդ խորհուրդի ժամանակ, երբ որ հարց էր ծագում, թե ով կպատրաստվի մարդկանց համար գնալու, բայց ինչ էր նշանակում մարդկանց համար գնալ, ես ուզում եմ մի քիչ փչակերտները բացենք միասին, մարդկանց համար գնալ ցանկացած հրեշտակի համար, Գաբրիելի համար, Միքայելի համար, կամ որևէ այլ հրեշտակի համար, գնալ մարդկանց համար նշանակում է մարմնի մեջ մտնել մարդու, իսկ մարմնի մեջ մտնել մարդու, դա նշանակում է կորոնթացից թուղթը իրականացնել սեփական կյանքիդ մեջ, որտեղ Պողոս Առաքյալը ասում է, որ ես կարծում եմ, որ մեզ վերջին ուղարկվածներիս Աստված որոշեց որպես թե մահվան դատապարտվածների, որովհետև մենք խայտառակություն դարձանք, իբ մի ստալի պազոր իշեմ, խայտառակություն դարձանք մարդոց համար, հրեշտակների համար, աշխարի համար, բոլորի աչքի առաջ խայտառակություն, այսինքն երբ որ հրեշտակը պիտի մարմին հագներ, նա պիտի գնար այդ խայտառակության ճանապարով, ոչ թե մարդը խայտառակություն էր, այլ նա պիտի անցներ այդ ուղին, քանի որ մարդիկ իրենք իրենց բերել հասցրել էին այդ վիճակի։
մարդիկ մեղքին այնքան էին տեղտվել, որ իրանք իրենք իրենց խայտառակել էին։ Եվ այդ խայտառակությունը հարկավոր էր մարմնավորվել ու անցնել։ Ոչ ոք չէր համաձայնվի։ Հրեշտակները չոր կամք կատարողներ են։ Նա ասաց, այդ չկար, որ նրանք կարողանային իրենց սրտի մի մասնիկը ներկայացնել մարդուն։ Դա կարող էր անել միայն ծնողը։ Շատ անգամ մենք կարծում ենք, թե միթե մայրը կարող է իր որովայնի պտուղը մոռանալ ու անոր չգտալ։ Եթե Անիկա էլ քեզի մոռնա, ես քեզ բնավ պետի չմոռնամ, այսինքն կան դեպքեր, որ ծնող մայրը կարող է զավակին մոռանալ, թեկուզ եվ մոր սերը աստուծո սիրուց հետո երկրորդն է։ Բայց այստեղ աստված ասում է, ես չեմ մոռնա, եւ աստված իրենից արարվածին, իր հոգու մի մասնիկը, որի մեջ դրված էր մարդ արարածի համար, որոշեց գնալ որպես ծնող, արդեն ոչ թե որպես արարիչ, այլ որպես ծնող գնա եւ իրենից ծնվածին, որոնք որ կհավատան իր անվանը, Քրիստոսով ծնվածներին ինքը կարողանա փարգագործի այդ վիճակից։ Դրա համար պիտի մարմնավորվեր եւ մարմնավորման համար նա պիտի խայտառակություն անցներ։ Գրված է, որ աչքը չկար, որ խնայեր։ Գրված է, որ նա այնպեսի մի տեսք չուներ, որ անոր ախորժեինք, տեսք չուներ։ Ծեծված, թքված։ Գիտեք, բավական է մարդուն մի անգամ խփես, նրա դեմքը ուրճում է, բայց խաչի վրա Քրիստոսը գեղեցիկ է նկարված։ Մի կողմից ինձ դուր են գալիս ռակելական եկեղեցու խաչերը, ինչի՞, որովհետև այնտեղ Քրիստոս չկա։ Այնտեղ չկա Քրիստոս, այնտեղ կա ծաղկած խաչ, այսինքն նա հարություն է առել։ Բայց երբ որ նայում ենք այլ կերպ, մենք տեսնում ենք, որ Քրիստոսը այնպես գեղեցիկ է նկարված խաչի վրա, որ կարծես թե ամեն բան շատ լավ է, այդքան է վատ չէ այնտեղ։ Բայց նա իր սարսափելի այլանդակված դեմքին կրում էր ամբողջ մարդկության խայտառակությունը, իմ խայտառակությունը, քո խայտառակությունը։ Նա այն վիճակի մեջ էր, որի մեջ պիտի հայտնվեի ես ու պիտի հայտնվեի դու։ Մենք նկատում ենք այդպես, ուշադրություն դարձնենք սրա վրա, եւ ահա Քրիստոսը տվեց իր համաձայնությունը մարդեղենալու, մարդ դառնալու, որպես ինքն հասնի այդ ուղին։ Սարսափելի է, բայց փաստ է։ Եվ նա մտավ մարմնի մեջ։ Նրա համաձայնությունը եւ նրա կատարելության հասնելը կատարվում էր մի բանում։ Նա պիտի հոր հետ, որպես մարդ, համաձայնվեր գավաթը խմելու։ Նա պիտի հոր հետ, որպես մարդ, համաձայնվեր այն ճանապարհը անցնելու վերջնական, որի համար եկել էր Եղիա մարգարեն եւ Մովսես մարգարեն նրան բացատրելու, թե ինչ պիտի կատարվի իր այս աշխարհից դուրս գալու վիճակում։ Օբ իսխոդի եւ իզմերիսիվո քննարկման թեման այ երկու մարգարեների ու Քրիստոսի այլակերպության լեռան վրա սա էր։ Սա մի բարդ բան է։ Դու կարծում ես, որ քո այս աշխարհից դուրս գալու պրոցեսը հեշտ բան է։ Դու կարծում ես, որ դու աստվածային խորհրդի եւ մարգարեական խորհրդի կարիք չունես, շփոթվում ես։ Սարսափելի դժվար բան է այս աշխարհից դուրս գալը։ Սա մահվան մասին չէ խոսքը, սա այս աշխարհի հետ կոնֆրոնտացիոն, հակառակ դաշտերում գտնվելու մասին է խոսքը։ Սա հավասարազոր մահ է, նույնիսկ ավելի հզոր, քան ֆիզիկական մահը։ Եվ ահա, այդ քննարկումը կատարվում էր, թե ինչպես պիտի Քրիստոս այստեղից գնա։ Բայց Գեցեմանի պարտեզում մի բան կատարվեց սքանչելու հետ։ Այստեղ էր, որ պայքարը գնում էր քո եւ իմ Գեցեմանին, քո եւ իմ զիտապտղի հնձանը, որտեղ ճազմվում էր, որտեղ այդ յուղը դուրս էր գալիս,